Этот Խոսելու բան ունեմ գրքի։ Մեսրոպ Տաթևիկի հայրը 55 տարեկան է։ Աշխատում է շինարարական ընկերությունում որպես աշխղեկ։ Ահա ինչ է եղել, ասա։ Չէ, Ստեփան Մարչի, փոխվի գնանք, միտեղ նստենք, խոսենք արտավարին։ Չէ, գործը մանում ինչ փոխվում։ Գործը չի փախնի։ Ասում եմ, փոխվի գնանք, միտեղ նստենք, արտավարին խոսենք։ Բայց ի՞նչ տարբերություն, ստեղ ասա ասելիքը, բանս ասելու ասա։ Լավ, մի անգամ իսկ ասեմ։ Լսել եմ, քեզ լավ չես պահում, հա՞։ Հա, այդ արդեն հարցրել է բողոքի պապային։ Չէ, պապային չի բողոքել, բա, կինս, գուհարը զանգեց։ Ասում է, Տաթևիկը եկերակում չի ուզում վերադառնալ քեզ մոտ։ Ինչի, ինչ։ Ասում է, հետը շատ կոպիտ ես վարվում, խփում ես երեխուն։ Ես ճշտ եմ, եթե իրոք իմ աչիկն է մեղավոր։ Ես ու իմ կինը, մենք մեր ընտանիքը հարցրել։ Ես թույլ չեմ տա, որ ինչ-որ մեկը խառնվի մեր ընտանիքային։ Լսի, տղա ջան, այդ քո կինը իմ աղջիկն է միջելուց։ Քո աղջիկը իմ կինն է։ Ու ես թույլ չեմ տա, որ ինչ-որ մեկը խառնվի մեր ընտանիքային։ Էսօր կարաս ինչ-որ մեկին ցույց տաս, որ կնոջ վրա ձեռք չի բարձրացրել, կամ կոպիտ չի խոսացել։ Չկա տենց մարդ։ Ես թույլ չեմ տա, առավել ևս քեզ, որ խառնես մեր ընտանիքային։ Տղա ջան, դու մոռանում ես, որ կինը թաղի է։ Այդ ո՞նց եղա, որ քո սիրտը ինձանից շատ է ցավում։ Կինն էլ է հիմա, երեխեն էլ է հիմա։ Էլ եմ ասում, մի խառնվեք իմ հարցերին։ Մեսրոպ, ես քեզ հարգում եմ, բայց էլ ես թեմայով չեմ ուզում խոսել, իսկ հիմա աշխատում եմ։ Սուված ես, հաց դնեմ ու տես։ Դո չէ, ինչ ասե, մեզ ներվայն ասաց եմ որ։ Ինչ է աղել։ Են, անասում պեսիտետ էի խոսում։ Հա, հետո։ Բայց ինչ հետո, ռեմոնտչիկների մոտ բերանը բացել ապրտ ծպրտ ուսա տարիս, մենք ասի տամ քիտ բերանը ճարտ է, մեր ասի մեսրով քեզ զսպի։ Շատ էլ ճիշտ ես արել։ Գործունես, նրա գամուսինները այսօր կրվեցին Վահակը հաշտվեն։ Եվ հետո ես չեմ ուզում Տաթևիկիները ստամ, որ տեղին անտեղին փեշերը հավաքի վազի ստեղ։ Ես չգիտեմ տեղին է թե անտեղինը, բայց որ փեսը տանասուն է, դի հաստատա։ Հա ինչ ես առաջարկում, գնանք Տաթևիկի թևից բռնենք բերենք նստացնենք տան, հա։ Այդ ես ոչ մի բան չեմ առաջարկում։ Գոստում գնա մետրո քիթ մրոտը ճարթը, կարենս մեջ են գնի, ապեն գործ բացվի։ Համեն ասում աղջկաս, բերեմ, բերեմ կողքս։ Հիմա որ դու ասի պապ, դու ես մեղը, որ հիմա ես ես ամբախտ եմ։ Բա, էդ էլ կա, համ էլ հոմենակ ինքը չի, էքուց մյուս օրը երեխեն կծնվի, էս տունը հարս կա, տղա կա, ո՞նց ենք անելու, նրանք առանցին ընտանիք են ախար։ Չգիտեմ, չգիտեմ, որ պես է տանասուն է, դի պաստաման արսուն է։ Մի քանի ամիս անց Տաթևիկի համար անհասկանալի էր այն, թե ինչպես կարող էր մի քանի ամսում մարդը 360 աստիճանով փոխվել, հոգատար ու սիրող ամուսնուց վերափոխվել գազանի, որն ամեն գիշեր հարբած էր տուն գալիս, ու մի չնչին պատճառ էր նրան հարկավոր բարկությունն ու զայրույթը բռունցքներով արտահայտելու համար։ Ես բա ինչ կանես։ Ես հիմա էլ որոշել ես արհամարես, հա։ Այդ հերդ ասովորացրել, թե մերդ։ Իմ հերն ու մերը ինձ ոչ մի բան էլ չեն սովորացրել։ Բայց ինչից է նելով հերդ, այսօր եկել էր մոտս ու ուզում էր խելք սովորացնել, հա։ Դու դրա փոխարեն լավ կանել քեզ կարգին դաստիարակեր։
Գուրգեն, ի՞նչ ես ուզում ինձանից, ի՞նչ։ Կասես, ինչի ես սենց ագրեսիվ դարձել, ինչի ես չարացել, ես քեզ ի՞նչ եմ արել։ Ես զսվում եմ քեզանից, զսվում եմ, հասկանում ես, զսվում եմ։ Ու ի՞նչ դայ որ քո հետ եմ խոսում, ի՞նչ դայից։ Թող։ Քո պատճառով ես դժբախտ եմ, քո պատճառով։ Բայց ես քեզ ի՞նչ եմ արել։ Դե ի՞նչ ես արել, որ ի՞նչ ես արել։ Ոնց խելոք աղջիկ ես, ոնց կապեցին գլխիսը, ու դու ոնց պատատվեցիր վզիս, որ ես քո պատճառով կորցրեցի իմ սիրած աղջկան, ու ինձ էլ ամուսնացավ, ես իրան կորցրի, հասկանում ես դու քո պատճառով! Ստոր, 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 դուրս քո, դուրս քո, դուրը! Զարդնար, ինչ մարդ ես դու արա, ինչ մարդ ես։ Ինչ մարդ։ Դու դու ընդհանրապես մարդ չես, հայանասում, ինչ ես գլուխդ կոխել արաղի շշի մեջ, մարդ ես արա, տուն ունես, կին, հեսա երեխա ես ունենալու, ես ինչ ավիճակ ենդ։ Ինձ մեկը։ Ոնց թե մեկը, ոնց թե մեկը արա։ Ինձ համար մեկա, կինն էլ, երեխեն էլ։ Է մեկա չամուսնանայիր։ Ոչ ես ասում։ Երևի լավ չես հիշում։ Քո ընկերը հերս զորով ամուսնացրեց։ Ես ապուշի պես ամուսնացա։ Հերիկա հիմար դուրս տարս, լավ էլ ուրախ էի, որ պսակում էիր տատոյիս հետ։ Աբա ուրախ էի, սրտիցը սարուն էր գնում, ես իմ սիրած աղջկան թողեցի ու ամուսնաց այդ քո տատոյի հետ ու… Լսի, արա, լսի… Դար աղջկատ քեզ պահի։ Լսի, արա, ես իմ աշրանք տանում կպահեմ, բայց որ լարկոտին դու ես պահել, դու… Դու ես պահել, պետք չէ երեխեն, դար դու էլ կպահես… Նեմանս ինչ եմ ասում, իմ աղջիկնը ես կպահեմ, բայց քո լարկոտին դու ես պահելու, մելակ դու… Դեմ կտեսնենք…